și mai stai ce areți până că s-a aftoit țiul de lez. Budget racket. Ինչ կան կամերա կարդ տակում նանցա։ Որը սարև ես եմ, տարակետ ու բյուջեի, ծես խոսում կյակ։ Ուզում ես ամուսնանաս իմ հետ։ Երազում եմ, պապայի ալև չես պատկերացնի, պրոստը, պրոստը անմըտ կհիշացնես կյանքս։ Սարա։ Ես էլ ասում եմ ես խիտ Սարա, ծուրդա, պագին, պագին, ուսավութն